Իմ սիրելի աղջիկ, կգա օրը, որ ես կծերանամ, բայց դու եղիր համբերատար եւ փորձիր հասկանալ ինձ։ Եթե ես կեղտոտվեմ ճաշից, եթե չկարողանամ հագնվել առանց քո օգնության, եղիր համբերատար։ Հիշիր ինչքան երկար ժամանակ եմ ծախսել, երբ այդքանը քեզ եմ սովորեցրել։ Եթե քո հետ զրուցելուց նույն բանը 1000 անգամ կրկնեմ, մի ընդհատիր, լսիր ինձ։ Երբ դու փոքր էիր, ես 1000 անգամ նույն հեքիաթը կարդացել եմ, որպեսզի դու քնես։ Երբ տեսնես, որ ոչինչ չեմ հասկանում նոր տեխնոլոգիաներից, տուր ինձ ժամանակ եւ ինձ մի նայիր ծաղրական ժպիտով։ Ես այդպես քեզ շատ բան եմ սովորեցրել, թե ինչպես ճիշտ ուտել, ինչպես գեղեցիկ հագնվել, ինչպես դիմակայել կյանքի դժվարություններին։ Եթե ինչ-որ պահի, ինչ-որ բան մոռանամ, կորցնեմ զրույցի շարանը, տուր ժամանակ, որպեսզի հիշեմ, իսկ եթե ինձ մոտ այդպես էլ չստացվի, մի անհանգստացիր։ Ի վերջո ամենակարևորը, ինչ որ ես քեզ ասում եմ, լսիր, կարող է պատահել նաև քեզ հետ։ Եթե ես ախորժակ չունենամ, չստիպես ինձ ուտել։ Ես ինքս գիտեմ, երբ պետք է ուտեմ, իսկ երբ ոչ։ Եթե հոգնած ոտքերս հրաժարվեն ինձ ծառայել, տուր ինձ ձեռքդ, ինչպես տվեցի իմը, երբ դու առաջին քայլերդ էիր անում։ Եվ եթե մի օր ես քեզ ասեմ, որ այլևս չեմ ուզում ապրել, այլ ուզում եմ մեռնել, ներիր ինձ, ներիր ինձ իմ խոսքերի համար, մի օր դու ինձ կհասկանաս։ Տեսնելով իմ ծերությունը մի տխրիր, մի խելագարվիր, մի զգա քեզ անզոր։ Եղիր ինձ հետ, փորձիր ինձ հասկանալ եւ օգնիր, ինչպես ես եմ քեզ օգնել, երբ դու նոր էիր սկսել քո կյանքը։ Օգնիր ինձ շարժվել առաջ, օգնիր ինձ ավարտել իմ ուղին, սիրով ու համբերությամբ։ Ես կհատուցեմ քեզ իմ ժպիտով ու անսահման սիրով, որը երբեք չի խունանա։ Ես սիրում եմ քեզ, իմ սիրելի դուստր, Աստված քեզ օրհնի։ Իմ սիրելի աղջիկ, կգա օրը, որ ես կծերանամ, բայց դու եղիր համբերատար եւ փորձիր հասկանալ ինձ։ Եթե ես կեղտոտվեմ ճաշից, եթե չկարողանամ հագնվել առանց քո օգնության, եղիր համբերատար։ Հիշիր ինչքան երկար ժամանակ եմ ծախսել, երբ այդքանը քեզ եմ սովորեցրել։ Եթե քո հետ զրուցելուց նույն բանը 1000 անգամ կրկնեմ, մի ընդհատիր, լսիր ինձ։ Երբ դու փոքր էիր, ես 1000 անգամ նույն հեքիաթը կարդացել եմ, որպեսզի